կան հայեր ու կան հայի ազգանունով այլ ազգիներ, մարդիկ, որոնք ճանասիրաբար փորձում են սպասարկել իրենց հարստացրած երկրի շահերը, դրանք ներկայացնելով հայրենասիրության ու Հայաստանին նվիրվածության քողի տակ։ Հավատացեք, կան բազմաթիվ հայկական ազգանունով այլ ազգիներ, օրինակ Մարգարիտա Սիմոնյան, Տիգրան Քյոսայան, Զալիկ Անդրեասյան, Սեմյոն Վաղդասարյան, Սերգեյ Կուրղինյան, սրանք դեմքեր են, որոնք Արցախյան վերջին 44-օրյա պատերազմի ժամանակ զբաղված էին Հայաստանի գլխին քարոզ կարդալով, բայց ոչ մի դեպքում օգնելով։ Սրանք զբաղված էին ավելի շուտ ադրբեջանական օրակարգերը սպասարկելով, քան մեզ աջակցելով։ Նրանց գիտի Ռուսաստանի հասարակության մեծ մասը և նրանց շարքերին կարող է միանալ տևական ժամանակ բավականին մեծ համբավ վայելող հարգանք վաստակած Հայաստանում ներդրումներ արած առաջին հայացքից Հայաստանի ճակատագրով մտահոգ ևս մեկ մարդ՝ կրկին Յան ազգանունով, խոսք Ռուբեն Վարդանյանի մասին։ Ինչու եմ այսպես ասում, այս երկիրը սիրողներ նոր ու գիշեր թմկահարում են, որ հայկական պետականությունը գերագույն արժեք է, որ հայկական պետականությունը կասկածի տակ դնողը դավաճան է, որ Հայաստանի անկախությունը գինչ ունի ու դրա պաշտպանությանը պիտի ուղված լինի Յան ազգանուն կրող բոլոր մարդկանց ուժերը ամբողջ աշխարհում։ Մինչդեռ պարոն Վարդանյանը իր վերջին հարցազրույցում, վերջին հարցազրույցներից մեկում հնչեցնում է մի գաղափար, որն ամբողջությամբ հակասում է նշածս Հայաստանի պետականությանը վերաբերող բոլոր արժեքներին, լսենք այդ հատվածը։ Իսկ ինչ է կարծում, շատ խոսվում է միութենական պետություն ապագայում ստեղծվել չստեղծվելու մասին, ինչ կարծիք է, այդպիսի բան դուք զգում եք, որ կարող է ձևավորվել մոտակայում։ Դու գիտեք, մենք արդեն 20 տարիա տարբեր սցենարների միջոցով փորձում ենք տեսնենք ինչ ճապարներ կան, ինձ թվում է դա կարևոր է, որտեղ տենց չի, որ մենակ քո կամքից է որոշում ինչ անելու, և շատ բաներ կախված իրարից, շատ տարբեր իրադարձություններ իրար վրա ազդում են։ Ինձ թվում է հարցը պետք է ուրիշ ձև դնենք, եթե դա անխուսափելի է, մենք ոնց անենք, որ մենք դառնանք Թաթարստանի պես ամենահաջողված ռեգիոնը Ռուսաստանի, ոչ թե նենք ինչ-որ չեմ ուզում օրինակ անուն տամ, շատ աղքատ ռեգիոններ կան Ռուսաստանում, որոնք նույն Ռուսաստանի մեջ անդամներ են, բայց տարբեր լրիվ իրավիճակը։ Ոնց անենք տենց, որ մեր լեզուն պահպանենք, ոնց անենք, որտեվ եթե մենք դառնում ենք մեծ երկրի նորից մի մաս, որը մենք հարյուրավոր տարիներ փորձենք անկախություն ստանալ, բայց հիմա իրավիճակը տենց է բերելու, որ մենք չենք կարողանանք այդ հարցին ինչ-որ ձևով ինդեմնություն անել և պայքարել, որտեվ իրավիճակը տենց անելու։ Այո, իմ մոտեցումը ոնց անենք, դա ամենալավը լինի մեր համար, ամենաքիչ վնաս բերի և ամենամեծ օգուտ բերի։ Վարդանյանի դիրքորոշումը պարզ է, չէ՞, թե պետ վերջինս հավելում է, որ լավ կլինի, որ այդպես չլինի, բայց եթե եղավ, պիտի ստիպված լինենք տրվել։ Մեկ այլ ուշագրավ բան էլ կար այս խոսքում։ Վարդանյանը Հայաստանի միութենական պետություն դառնալու դեպքում համեմատություն էր անում Թաթարստանի հետ։ Ինչու հենց Թաթարստանի, պարզ է դառնում, երբ ծանոթանում ենք ռուս հետաքննողների նյութերին։ Խնդրեմ։ Ну что, интересно вам, кто у нас такой недотёпа предприниматель? Кто просто сорит деньгами и буквально запихивает их в карманы Минихановым? Ответ там же, в реестре юридических лиц. Офшор, через который дали взятку, на 100% принадлежит российскому олигарху Рубену Варданяну. Варданян – один из богатейших людей России, известен как основатель инвестиционной компании «Тройка Диалог» и один из идейных вдохновителей Сколково и прочих инноваций. Он строит из себя такого суперпродвинутого инвестора, занимается благотворительностью и по всему миру поддерживает крайне приличный имидж. Но это в самом деле только имидж, направленный, видимо, на его иностранных коллег и его партнеров. По факту он совсем недавно заплатил 3 миллиарда рублей чистой взятки президенту Татарстана. Причем здесь Татарстан, может возникнуть логичный вопрос. Варданяна с Татарстаном связывают близкие и длительные отношения. С 2006 года у его тройки диалога и его самого есть крупные доли в КАМАЗе, который, как известно, базируется в Набережных Челнах. Варданян вместе с Минихановым сидит в попечительском совете инвестиционно-венчурного фонда Республики Татарстан. И по собственным словам, он большой фанат Татарстана. И это заметно. Всего Варданян заплатил Минихановым 43,4 миллиона долларов. Из этой суммы он списал или обесценил 38,4 миллиона. Это и есть взятка. В пересчете на рубли почти 3 миллиарда рублей. Ինչու է մեզանում այդքան արմատավորված այլոց լծիտակ ապրելու ցանկությունը։ Գուցե մենք չենք ցանկանում պատասխանատվություն կրել մեր ճակատագրերի համար, գուցե մենք
հանգիստ ու անհոգ ենք, երբ որևէ այլ մեկն է անհանգստանում մեր անվտանգության կուշտ լինելու մասին։